Էջ 6, վարժություն 7։ Գրիր այն թիվը, որն ունի միայն երկու հարյուրյակ, չորս տասնյակ և երեք միավոր։ Երկու հարյուրյակ, դա 200 թիվն է, չորս տասնյակ, դա 40 թիվն է, երեք միավոր, դա երեք թիվն է։ Այսինքն՝ 243 թիվն է։ Յոթ տասնյակ և հինգ միավոր։ Յոթ տասնյակը դա 70 թիվն է, հինգ միավորը դա հինգ թիվն է, այսինքն՝ ունենք 75 թիվը։ Երկու հարյուրյակ և ութ միավոր։ Երկու հարյուրյակ 200 թիվն է, ութ միավոր ութ թիվն է։ Հարյուրյակի տեղում գրենք հարյուրյակը, միավորի տեղն է միավորը։ Եղավ 208։ Այսինքն՝ 200 թվին գումարեցինք ութ թիվը, ի՞նչ եղավ՝ 208։ Վեց տասնյակ, վեց տասնյակը մեր 60 թիվն է։ Հինգ հարյուրյակ և ութ տասնյակ։ Հինգ հարյուրյակը 500 թիվն է, ութ տասնյակը 80 թիվն է։ 500-ին գումարենք 80, կլինի 580։ Հինգ հարյուրյակ, հարյուրյակի տեղ գրեցինք հինգ, տասնյակի տեղը ութ, միավորը չունենք, սրա։ 580 թիվը ստացանք։ Յոթ միավոր, դա յոթ թիվն է։ Հետևեք էջին։ Սեղմեք զանգակի կոճակը։